Բարև ձեզ։ Արագած գյուղի բնակիչներ եք, ապարանի, չէ՞։ Այո։ Գյուղում կյանքը ոնց է, ինչով են զբաղվում, խնդրեմ ներկայանաք դուք ու… Ես հոշակարու եմ։ Ձեր անունը։ Էդիկա, Գևորգյան Էդիկ։ Պարոն Էդիկ, ինչով են զբաղվում գյուղում։ Գյուղատնտես են, աշխատանքով, կարտոշկա, կաղամ, կարանջերն է դա, ուրիշ ոչ բաներ չկա, մարա։ Գյուղատնտեսական աշխատանքով։ Կյանքը ո՞նց է գյուղում։ Ոչինչ չեմ փողոքում։ Լավ համադավար։ Ձեր անունը։ Արայիկ։ Դուք ինչով եք զբաղվում։ Ես էլ թոշակարու եմ, հիվանդ, ոչ մի տեղ չեմ աշխատում, էդ ծար բոստան քախան մախան, այդքան ինչքան կրնան։ Գյուղի կյանք էլ։ Գյուղի կյանք, այո։ Իսկ առհասարակ կյանքը ո՞նց է գյուղում, ի՞նչ խնդիրներ կան։ Գյուղ համարյա հանգուկ է, շարժ չկա։ Մերած վիճակ է գյուղին, ինչ բդերնի։ Ոչ մի լապան չկա։ Ինչ խնդիրներ կա, օրինակ, որ կուզեիք դրանք լուծվեին։ Անմիջապես մեզի չկա։ Խնդիրներ եկավ Ղարաբաղից, Գորիսից, Սամանից, Զինվորից, Սալդադից, այդ եղավ մեր խնդիր առաջնային։ Այսինքն անվտանգային խնդիրներ են, հայրենիքի տարածքների կորստի խնդիր։ Եվ վերջ։ Այդքան բան, եթե դրանք մաքուրերն են, լավերն են, մենք էլ մի բոլի մենիք շնչենք լավ կերներ։ Իսկ ես իրավիճակում դուք ըստ ձեզ ով եմ պատասխանատուն, ով եմ մեղավոր ես վիճակին։ Մեր վերնախավեն, որ գնացին քայլելով բերինք, եկավ նախկիներուց իր ասած սևուս իմ դգներուց ավելի վատ եղավ։ Նիկոլ Փաշինյանը։ Հենց ինքն։ Հավատացել եք նրան։ Հավատացել իմ առաջի 4 ամիս են։ Իսկ հիմա։ Իսկ հիմա արդեն Ալիևին շատ գուզիմ տենամ, քան Իրան։ Թուրքի դերակատարնա։ Ընտրություններին ընտրել էիք, այսինքն։ Առաջ ընտրության։ Իսկ 21 թվականին ինչու չընտրեցիք, ապագա էր խոստանում։ Ապագա դեռ չկար, ընդա մի ամիս առաջ, ընդա հետո խոսալներ են լրիվ ցույց տվեց Իրան ինքնով է։ Ինչ խոսք ունեք դուք ուղված Նիկոլ Փաշինյանին, որին որ հավատացել եք, ասում եք… Ամոթ Իրան, իր խոստումներում դեռ չկայնավ, 6-7000 սալդատ տարավ կերավ, հողերն էլ բախշեց թուրքին ու պրծավ։ Ինքը արդարանում է, ասում են, ես չեմ արել։ Արդարանալով շատ քիչ է։ Մեջաբացուցա։ Ելքը դուք ո՞նց եք տեսնում, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի նորից փոխվի։ Ելք գլուխ մարդ կա, մեր դրությունը լավեն է, ասենի դրությունը լավեն է։ Հա հիմա շարժում ա սկսվել Բագրատ Սրբազանի գլխավորությամբ։ Որ գլուխ կա, ինքն էլ խյալ գլուխ կերնի, լավ կերնի։ Բայց այնքան ինք տեսի, որ էլ հավատ չկա, վախենանք։ Մեջաբացուցա։ Հայաստանի 90%-ը Նիկոլին հավատաց, բայց մեկա 20%-ն էլ չհավատա։ Ինչ իմնաս, կարող ա Սրբազան էլ է դենց երնի, կարող ա ընդիր մարդ երնի։